Կարևորի մասին այսօր զրուցել ենք Փաստաբանների պալատի անդամ Փաստաբան Երվանդ Վարոսյանի հետ։ Բարևձեզ, պարոն Վարոսյան, շնորհակալ եմ ձեր հրավերը ընդունելու համար։ Միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությունը մարտի 24-ին ճանաչվեց Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը համապատասխանող։ Սա մեզ ինչ-որ բան տալու է, չի տալու, առհասարակ մեր ինչին է պետք։ Ես առհասարակ այն կարծիքին եմ, որ միջազգային դատականացանները, այս տիպի դատականացանները, որտեղ քննվում են այն հարցերը, որոնք որ քննվում են, այսինքն ռազմական հանցագործություններից, ագրեսիայից, չգիտեմ ինչից սկսած, ինչով ավարտած, ընդհանրապես իրենք որպես այդպիսին տրիբունալներ չեն, իրենք քաղաքական գործիքներ են իմ կարծիքով, ուստի այս կապակցությամբ ես վերապահումներ ունեմ, ես իմաստը չեմ հասկանում դրանց միանալու, հաշվի առնելով նաև վտանգները, այն որ այսօր Հայաստանը փորձ է արվում միջազգային ասպարեզում ադրբեջանական կարողության մեքենան շարունակում է փորձանել որպես ագրեսոր ներկայացնել, ուստի սրա հետևանքները, չգիտեմ, կարող է մեր համար բացական դինեն, բայց դրական այնուամենայնիվ որևէ բան ես դրանում չեմ տեսնում, հատկապես ներկա ընդհանուր քաղաքական իրավիճակը հաշվի առնել։ Տեսեք, որպես մեզ ձեռնտու օգուտներ, այսպես մատնանշվում, օրինակ ադրբեջանական ագրեսիան, սանձազերծել սահմանը, փակել ընդհուպ միջև Ալիևին, որպես դատարանի առաջ կանգնեցնել, որպես միջազգային հանցագործ, եւ այլն, այսինքն նման սպասելիքներ այնուամենայնիվ։ Ինքը իրավական գործիք չի, ինքը քաղաքական գործիք է։ Եթե ինչ-որ մեկը սաստելու լինի ադրբեջանական ագրեսիան, միջազգային հանրության տեսակետից նայենք, անկախ որ կենտրոնը ուշային, ինքը դա կանի առանց նման որոշումների։ Նման որոշումները ոչ մեկին հետաքրքիր չեն աշխարհում։ Եթե դու ուժեղ ես, ունես այդ հնարավորությունը ռազմական առումով, կամ ունես այդ հնարավորությունը դիվանագիտական առումով ծառայեցնել ընդհանուր իրավիճակը ի օգուտ քեզ, ապա կլինի այդ տրիբունալը, չի լինի այդ տրիբունալը, դա ոչ մի նշանակություն չունի, դու կկարողանաս հաջողել։ Իսկ եթե դու թույլ ես, դու ոչինչ չես կարողանում անել, ուզում ես 17 հատ միջազգային ացանի դատական ակտ ունեցի, հետո ձեռդ կնստես, հետո կանցնի 100 տարի, կհայտնվի մի հատ Կանադա փախած հերթական շարլատանը, կսկսի այդ դատական ակտերով տուն պահել, այս է ընդամենը։ Անհասկանալիորեն, ամենևին նստեության կապված էլ չէր Պուտինի հետ, բայց այդ խոսույթը մտավորակարգ և սկսեցին շրջանառել, սա անգամ իշխանական պատգամավորը սկսեց խոսել այս մասին, որ եթե Պուտինը գա Հայաստան, ապա կձերբակալվի, և այլն, սա առհասարակ ինչով եք պայմանավորում այս խոսույթի ներմուծումը, Հայաստանից ամենևին չէր պահանջվում սա դնել ու քննարկել, խոսել այդ մասին բարձր մակարդակով։ Ինձ թվում է դա ավելի շատ հիմարության հետևանք է, և միայն այն հանգամանքը, որ Մելքոնյան Գագիկը պատգամավոր է, արդեն բավարար է, միայն այն հանգամանքը, որ Մելքոնյան Գագիկը մի 20 տարիա գեներալի ուսադիր է կրում, արդեն բավարար է հասկանալու համար ինչ վիճակում մենք պիտի լինենք, ինչ մեկնաբան ես այդ մարդուն, մեկնաբանած է, էլի ինքն իրեն մեկնաբանում ամենը։ Պարոն Վարոսյան, խոսենք այն ամենի մասին, ինչ տեղ ունենում մեր երկրի դատական համակարգում։ Վերջերս Կարեն Անդրեասյանը հետևյալ դիտարկում արեց, ասեց Հայաստանում կա 280 դատավոր, որից 144-ը նշանակվել են 2018 թվականի իրադարձություններից հետո։ Սա ընդգծվեց որպես կարևոր հանգամանք, որպես դրական շեշտադրմամբ, հետևյալ տեսանկյունից, որ զտման պրոցես է տեղի ունեցել, որպես մաքրման պրոցես է տեղի ունեցել, ինքնամաքրման պրոցես, ձեր գնահատականը։ Խախումա, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Կարեն Անդրեասյանը խափումա հայ ժողովրդին, ինչպես խափումա այդ կուսակցության ցանկացած անդամ։ Արուսակ Ալեքսանյանը չէր իրանց ընդունած դատավորը, այն որ դակում էր, ում բերում էին, կալանավորում էր, այն Արմեն Գրիգորյանին էլ տարան սպանեցին իրա դակածով, հետո էլ հայտնաբերեցին, որ ինչ-որ խաղեր է տալիս քրեական գործերով, այդ չի իրան զտացը, ինչ մասն են խոսում, այդ գիտեք ինչի ինքը դա հորինեց,
Երբ որ իրեն անդադար ասում են դու որ մի պե իրեն ցուցակ է իր գրել, դատավորների հայտնի ցուցակ։ Ինչ եղա, տենց այդ ինքը այդ հորինեց, որ ասի որ դա չկան էլ այդ դատավորները։ Բա հրապարակի ցուցակը հետո ո՞վ է լեզուդ բռնե հիմա։ Ինչ են անում քեզ։ Այդ գնա ցուցակ էր, եթե չէ։ Չէ, այդ որ, չէ, դե անում, ասում էր ցուցակ ունի։ Գճրապեք ունես քան, առաջադիան ունես քան։ Նայեր ուներ կորումպացված դատավորների ցուցակ։ Ոչինչ որ չեն աշխատում։ Դու տենց ես հնար է։ Դու այդ ցուցակը լ հնարի, բան արա, հրապարակի մի տեսնենք այդ ովքեր էին, այդ ուրախանանք որ ազատվել ենք իրենցից։ Այդ մի խոսքով, ես դատական համակարգի մասին արդեն խոսելու բան չկա, չկա դատական համակարգ։ Այնպես չի որ եղել է, բայց այդ դանդաղ process-ը, որ հայտնվում էին ինքնուրույն դատավորներ, կաշառք չէին վերցնում եւ այլն, շատ դանդաղ։ Ինչի համար մենք նախկին իշխանություններին անդադ քննադատում էին։ Բայց գիտեք, այն ինչ որ կա այսօր, այդ ոչ դանդաղ է, ոչ արագ է, ոչ մի բան է, դատական համակարգը ըստեղության չկա։ Այդ ողբերգություն է։ Ընդ որում իրենք էլ հայտարարում են, Նիկոլ Փաշինյանը սկզբում սկսեց հայտարարել, որ երբ որ զգաց, որ այս դատավորները ժողովրդի նման իրենք էլ են հավատացել, թե ինչ որ բանը փոխվել է երկրում, հա, տենց այդ սանձելու համար սկսեց գորգորալ, թե այդ ով այդ դատավորը, որ վարչապետի ասացը պիտի չանի եւ այլն, դրանից սկսեցին եկան փուլ առ փուլ իրանց ԲԴԽ նախագաներով, եկան հասան Կարեն Անդրեասյանին, ով ընդհանրապես այս իշխանության քիմքին կամ իր անձնական քիմքին կամ իրեն մյուս հիմնարկում նստած մոտիկ ընկերոջ քիմքին տհաճ դատավորը, վերցնում, դադարեցնում են լիազորությունները, անցնում են առաջ։ Ինչ դատական համակարգ։ Այնուամենայնիվ ինքնամաքրում տեղի չի ունեցել, եթե հաշվի առնենք, որ մեծ թիվ է 144 նոր դատավոր։ Բացարձակ, ոչ մի լավ բանի դա չի հանգեցրել։ Դա հանգեցրել է միայն նրան, որ մի քանի երիտասարդ շատ հետաքրքիր դատավորների հայտնվելուն զուգահեռ նորից հայտնվել է մի զանգված, ասես գորշ զանգված, որը ոչ մի բանի մասին է առհասարակ։ Ինչ եղան այն դատավորները, ովքեր կոռումպացված էին, իրենք մնացին համակարգում, թե այնուամենայնիվ դուրս եկան համակարգից, ինչ եք կարծում։ Կարող է դուրս եկածներ էլ կան, բայց ասել, որ այդ դուրս են եկել եւ վերջ, տենց արդեն չկան, այդ ուղակի ծիծաղելի է։ Ծիծաղելի։ Ծերընտու է պահել իրենց համար։ Իհարկե, ու կոռումպացված դատավորը ամենախելոք դատավորն է քաղաքական իշխանության կամքը կատարելու տեսակետից։ Իսկ քանի որ քաղաքական իշխանությունը մեր մոտ ինքը չի ուզում ունենալ նորմալ դատական համակարգ, այլ ինքը ուզում է ունենալ ստրուկներ, ընդ որում ոչ միայն դատական համակարգում, ամենուր է։ Այդ տեսակետից բայ իհարկե, լավ է թող մի քիչ կոռումպացվեն, թող կարևորը ասացները թող անեն կամ զգան ինչ ա ուզում քաղաքական իշխանությունը ու դա կատարեն, մնացածը դե հիմա ինչ, թող մեր իշխանության չեն խանգարում, չէ՞, մարդը աշխատում է։ Ասում է, եթե առաջ մեղադրում էին մեզ կաշառակերության մեջ, այսօր կարող են մեղադրել միայն ուշացումների ու ցգձգումների մեջ։ Այդ ով Անդրեասյան կարան։ Չէ, ով է մեղադրում, այդ ովքեր են այդ մեղադրողները իրան։ Հավանաբար հանրությունը, քաղաքացիները, մարդիկ, ովքեր պիտի որոշի ինչու իրեն դիտի մեղադրեն։ Այդ հերթական ԿՊԵ-ական մեծամտություն։ Ինքը չի որոշող ինչու իրենց պիտի մեղադրեն։ Ինչու, ինչ կա մեղադրելու, դրանում էլ իրենց։ Ուզում եմ ասել, այսօր գլխավոր խնդիրը ուշացումներն են դատական համակարգի այլևս։ Այ խոսեցիք այն հայտնի ցուցակի իր մարդուրանքների պաշտպան աշխատած տարիների, այսինքն այն ժամանակ սա ինչ ազդեցություն թողեց, ես հիշում եմ, այսօր ուզում եմ ասել, որ այլևս գլխավոր խնդիրը դատական համակարգի ցգցկումներն են, որոնք լուծման ընթացքի մեջ են։ Դատական համակարգի գլխավոր խնդիրը միշտ եղել է արդարադատությունը եւ կլինի արդարադատությունը։ Կլինի հետեւյալը, արդյոք քաղաքացին դատական համակարգից ստանում է արդար օրինական որոշումներ, թե ստանում է ինչ որ այսպես պահին իրավիճակին նայած, որ իրավապահ մարմնին ինչքանով է անհրաժեշտ այս կամ այն դատական ակտը, դատական ակտեր։ Էսա։ Գիտ ձգձգումները, հա, այդ իրոք խնդիր է, իրոք ակնհայտ է, որ խնդիր է։ Ես ասեմ, որ չեմ կարծում, որ այդ խնդիրը լուծվելու է,
չեմ տեսնում այդ, այսպես ասած, այդ խնդրի լուծման, բացի խոսալուց, որևէ քայլեր իրենց կողմից, նույնց եմ ասում, ինչու, իրենց հետաքրքիր չի, որ ձգձգվում է, օրինակ. Սա կարող է կոլապսի բերել, այսինքն ձգձգվի, իշխանությունից կարող է զրկվենք դրա հետևանքով, դա դժվար չէ, նորմալ է, ձգձգվի, ինչ վերևը։ Այսինքն այն ինչ չի սպառնում իշխանությանը կարող է պսմնալ։ Ստեղ ուրիշ տրամաբանություն չկա էս իրենց ամբողջ գործելաոճի մեջ։ Խոսենք հակակոռուպցիոն դատարանի մասին, սա եւս համարվում է ձեռքբերում, որ կա հակակոռուպցիոն դատարան, որը վարույթ է ընդունում կոռուպցիոն գործերը, ապօրինիկույքի բռնագանձման այս վարույթներն ենք մենք տեսնում, ինչպես է գնահատում այս գործընթացը, մենք հաճախ, արդեն վերջին շրջանում ավելի հաճախ լսում ենք աղմկոտ գործերի մասին, այս կամ կույք, որը առաջվում է նախկին իշխանություններին, այս կամ կույք Երևանի կենտրոնում, այստեղ, այնտեղ եւ այլն, պահանջ է ներկայացվում դրանք վերադարձնել պետության, այս գործընթացին վստահ եմ հետևում եք եւ ինչ եք կարծում, սա ինչ process է։ Կա գետ մեկ օրինակ, որ մի Նիկոլական կամ Նիկոլական դարձած նախկին թալանչի խնդիր ունենա այդ դատարանում։ Եթե ինձ կբերեն ցույց կտամ Նիկոլ Փաշինյանի իշխանության տակ տեղավորված որևէ մեկին, ով այդ դատարանում խնդիր ունի, ես կսկսեմ վերլուծել։ Խնդիր ունի, ի՞նչ նկատի ունեք։ Հայց կա այնտեղ իր մասին։ Գույքերը հանել են, կենտրոնում 30 գույք, ծայրամասում 70 գույք, ասում են տղա ջան, այ արի մի հատ մոտիկ։ Ահա, ինչի՞ չկա։ Այդ սրբերն այնտեղ տեղավորվե։ Տեսեք, ես միշտ ասել եմ, որ այդ դատարանը արհեստական ստեղծվող դատարան է։ Այդ դատարանի նպատակը խլխլոցին է։ Մեկ, եւ երկրորդը հասարակության աչքերին հերթական թոս փչոցին, թե ինչ որ բանը process-ը տեղի ունենում էս երկրում։ Սկսենք նրանից, որ էս գույքի վերաբաշխումը, որ իսկ վերաբաշխում է, թող հեքիաթներ չպատմեն։ Ոչ ոք չի վերցնելու, ինչ որ մեկին տա, ժողովրդին սենց բաժանի նվիրի քարար-քար չէ։ Սա վերաբաշխում է։ Չի եղել դեռ մի պետություն կամ հասարակություն, որ այս վերաբաշխումից շահի։ Ուզում էին լավ բան անեին, իրենք 5 տարի առաջ պիտի կանոնները փոխած լինեին այս երկրում ամեն ինչի ու գնացած լինեին առաջ։ Ու մենք այսօր չէինք սկսի քննարկել ուրիշների արդեն բնակարանները էլիտար շենքերում եւ այլն, կամ ավտոմեքենաները, կամ տները, կամ քաղաքից դուրս սարքվող առանձնատները, այսինքն այս նորերի։ Ոչ թե դա պիտի լիներ, այլ պիտի իրավիճակ փոխված լիներ, ոչ թե խլխլոցի արվեր։ Հիմա ես մի հարց նամ էլի, այս ասենք թե ինչ որ մեկի այդ թալանած փողերով սարքած դղյակը խլեցի, դրեցին վաճարքի, այդ սրբերն ովքեր են այդ որ գալու են առնեն այդ տները։ Դա կան առնում են։ Այդ ով են, ես ուզում եմ հասկանամ, այս երկրում որևէ մեկը երբևէ կարար օրինական մաքուր ճանապարով այդքան հարստանար։ Իրենց մոտ այդ տպավորությունը կար 2018-ից հետո, որ հասարակությունը պահանջում է, այո, վերել կանգնեցնել դատարանի առաջ, այդ գույքն էլ վերցնել ձեռքից։ Հասարակությունը չի պահանջում, դա իրենք հրամցրեցին հասարակությանը, խաղալով հասարակության այդ ցածր զգացումների վրա և վերցրեցին իշխանությունը։ Հետո դրա տակ մնացին և 5 տարի է փորձում են այդ հասարակությանը խաբել, թե անդադ ինչ-որ process է գնում, բայց մինչև իրենք դարան նախկին արդեն, դեռ 5 տարի արդեն նախկին են իրենք։ Հենց որ դարան նախկին ունեցան բազմաթիվ բնակարաններ, հլը այդ երևացող մասը, այդ որը, որ իրենք հայտարարում են։ Այդ մնացածը կիշխանազրկվեն, նոր կլսենք ինչեր է կատարվում, որտեղ ինչ փողեր են գնում, արտասահմանում ինչ նորմալ սխեմաներ են գործում։ Կարծում եք չերևացող մաս կա այդպիսի։ Վայ, այդ չերևացող մասը միշտ երևում է, երբ որ դու իշխանության չես։ Հա, մինչև այդ չէր է, բայց ես երևացողն էլ է հերիք, հա, հիմա իրանք եկել են այս ֆոնին, երբ որ ասենք Արարատ Միրզոյանի տունը տեսնում ենք նկարները, հա, ինչ այդ վարկող խեղճ մարդը որ առել է, ու մտովի նաև հաշվում ենք, թե այդ տունը բարեկարգելու, այսինքն վերջնական բնակելի սարքելու համար ռեմոնտի վրա ինչքան փողա ծախսելու, հիմա ինչա պետք անել, պետքա այդ տանը նայող այդ
հասարակ քաղաքացուն անընդհատ հրամցնել ինչ-որ ուրիշ դղյակներ, որ ինքը անգամ չկենտրոնանա, թե ինչ են ասում։ Ասում են, նախ մասշտաբները անհամեմատելի է, եւ հետո Միրզան Արարատը կամ Սուրեն Պապիկյանը հիպոթեքով են գնել, մեկ, երկրորդը քննադատող լրագրողների վերաբերյալ են ինֆորմացիա հավաքում, ասում են, օրինակ, ինչի լրագրողը կարող է թաղամասում տուն ունենալ հիպոթեքով, առանց հաշվառնել, որ այդ տունը կարող է լինել 50-55 քառակուսի եւ այլն, եւ ասում են, մենք 20 տարի վարկ է փակելու, եւ հետո իրենք բարձր աշխատավարձ են ստանալու, ինչու պիտի չկարողանան գնել այդ բնակարանը։ Ասեն էլի, այդ նենց են ասում, այդ հիպոթեքով է առել, վարկով, բան, ոնց որ տենց այդ ծրիա։ Իսկ մենք ու դուք ինչի չենք անում, այդ հիպոթեքի տեղը չգիտեք դուք, կամ ես։ Այդ ինչի է, եկամտահարկի այդ լազերը, այդ դրանից էլ ենք տեղյակ, բայց ասենք գիտենք, չէ, ինչի ինչից հետո է։ Հետո 20 տարի, 20 տարի, որ Միրզան Արարատը մնա արտգործ նախարար, ինքը չի լինելու այն պետությունի, որը իրեն աշխատավարձ տա։ 20, 10 տարի էլ չի դիմանա իր գոյությանը, ինչ 20 տարով վարկ վերցնել։ Հետո դու քաղաքական պաշտոն ես, չես զբաղվում, այսինքն դու կարաս ամեն վարկյան դառնաս գործազուրկ։ Այնուամենայնիվ, այո, ինչպես նշեցիք, իրենք խոսում են, ցույց կտան Հովիկ Աբրամյանի բնակարանի նկարները եւ սա, այո, եւ սա իրավիճակը այսպես կլիցքաթափի։ Հա, խափելու մարտարվեստում իրենց հավասարը չկա, դա փաստ է։ Եթե հանգարճ լիցքաթափի, Նիկոլ Փաշինյանը կարա գնա Հովիկ Աբրահամյանի առանձնատանը զիբիլ հավաքի, մի երկու ծառ տնկի, էլի տենց նկարվեն ու կանցնի, էլի խնդիր չկա։ Այդ սովորել են, էլի։ Արդեն բավականին երկար ժամանակ պետք չունենք մարդու իրավունքների պաշտպան, քաղաքացիական պայմանագիրը առաջարկեց տատախազի տեղակալին Անահիտ Մանասյանին թեկնածու, ընդդիմությունը առաջարկեց Էդգար Ղազարյանին։ Ձեր կարծիքս պրոցեսի մասին եւ իշխանական տեխնացուի, ինչու չեն ավնդիմադիր տեխնացուի։ Պրոցես ես չեմ տեսնում այդտեղ առհասարակ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը վարչապետ է։ Այդ մնացած պրոցեսները անհետաքրքիր բաներ են դառնում։ Հիմա կընտրվի MIP, թե չինտրվի MIP, ասենք հիմա չկա, չէ՞ MIP։ Հե, ասենք 3 ամիս առաջ էլ կար։ Ինչ-որ տարբերություն կա։ Անիմաստ պետության փողերը ծախսվել է այդ հիմնարկի վրա, եթե չլինի ավելի լավ։ Կամ ինչի են այդ, կամ Սեդա Սաֆարյանին թող նշանակեն, բայց ՍԴ-ում աշխատավարձ ստանա, թո զուգահեռի մարդ, ինչ է եղել, այդ էլ կաշխատի, այն էլ կաշխատի։ Այստեղ մի հետաքրքիր դրվակ կա, որ իրենք այնքան կադրային սովի մեջ են, որ չեն կարողանում ձևական առումով անկախ մարդ գտնել, առաջադրել, ԿՊ-ի մասին է խոսքը, որովհետև իրենք խնդիր ունեն եվրոպացիներին ներկայացնելու կամ հաշվետվություններում ներառելու, որ օրինակ ԿՀ ղեկավարը, բարձագույն դատական խորհրդի ղեկավարը, մարդու իրավունքների պաշտպանը, գլխավոր դատախազը, այս պաշտոններ են, որոնք գոնե ձևական առումով դի քաղաքական թիմից չլնեն։ Ինչ որ տես մարդիկ դիլնեն, տես առաջարկեն, բերեն, նշանակեն։ Հիմա իրենք անգամ MIP-ի համար տես մարդ չգտան։ Գտան Փաշինյանի իրավական հարցերը խորհրդականի ընկերուն, որը դարել էր բան, գլխավոր դատախազ, նայել դարել էր տեղակալ։ Ես էլ եմ ասում, եթե այս պարագայում, քանի Նիկոլն է իշխանության, այդ պաշտոնները չլինեն, անիմաստ փող չծախսվի, ավելի լավ։ Ձեր գնահատմամբ չկա դատական համակարգ այլևս, չեն աշխատում ինստիտուտները, կարևորագույն ինստիտուտները, կամ դրանց գոյության ու չգոյության միջև չկա էական տարբերություն այս դեպքում։ Լուծումը ո՞րն է։ Լուծումը քաղաքական է, որը ես չեմ տեսնում, ցավոք սրտի։ Այս պահին չեմ տեսնում։ Իհարկե, մի տեղից մի բան պիտի լինի, ես անդրաանբանական վիճակը հավերժ չի կարող շարունակվել, որովհետև արդեն ակնհայտ է, որ պետականությունը վտանգված լինելու խնդիր կա, որ եթե լուծում չգտնենք, ուրիշները մեր փոխարեն կգտնեն լուծումներ։ Կյանքը միշտ այդպես է, աշխարհն է այդպես ապրում, Աստված մի արած է իհարկե, հույս ունենանք, որ ինչ-որ մի լուծում միտեղ թաքնված է, որ գոնե, եւ հիմա տեսեք, մեր մոտ քաղաքական դաշտն էլ ինչ-որ անհասկանալի է, կաթե չկա, չէ՞, դից լճացած անհասկանալի իրավիճակ է։ Կարող է դա էլ հանգեցնի ինչ-որ փոփոխության, ես չեմ տեսնում անկեղծ, բայց ես քաղաքականությունից, քանի որ ոչինչ չեմ էլ հասկանում, գուցե կա դրա համար, գուցե կա, բայց չեմ տեսնում,
հույս ունենանք, որ կա, բայց առանց քաղաքական լուրջ փոփոխությունների ոչ մի բան չի լինելու։ Փաշինյանը ցույց տվեց երկու բան։ Առաջին, ինքը նախկիններից ոչինչով չի տարբերվում մեթոդաբանության առումով, իշխանություն պահելու, և երկրորդ, ինքը նախկինների կամ նախկինների շրջապատի ուղեղը չունի, որ պետություն կառավարի։ Այսինքն, այս առումով մեր մոտ իրավիճակը հետևյալն է։ Մեթոդաբանությունը նույնն է, վատն է, այսինքն, այնպես չէ, որ ռեալ բարեփոխումներ կատարելու ցանկություն կա, բայց չկա նաև գիտակցումը, թե դրա հետ զուգահեռ այս պետությունը ոնց պահենք։ Ինչու ձեր կարծիքով տեղի չունեցավ այն 2018-ին, տեղի չունեցավ այն, ինչին սպասում ենք։ Չկար այդ, ինչպես նշեցիք, չկար գիտակցումը, թե այն ամենանիվ կամքը կար, բայց չկողմնորոշվեցին, թե կադրերը չկային, ինչի չկար, այսինքն կար համակարգը փոխելու անհրաժեշտություն, ու սա բոլորն են ասում, սա իրենք էլ հնարավոր չէ, որ Փաշինյանը չհասկանար, որ այդ համակարգը չի կարող լինել, այսինքն ինքը այն ամենանիվ որոշեց պահել այդ համակարգը, ոչ միայն որոշեց պահել, այլ ամրացնել, ասում էր, չէ՞, օրինակ, որ կոռուպցիան հանենք, պետական ապարատը կփլուզվի։ Սա սկզբում ինքը նման հայտարություններ էր անում, բոլորս գիտեինք, որ կոռուպցիան այդ ազգային անվտանգության սպառնալիքի հասնող չափերի էր հասել, ինքն էլ էր սա հասկանում ու հայտարարում էր, բայց որոշեց պահել պետական կառավարման այն համակարգը, որը կար, որոշեց կոռուպցիան էլ պահել, որովհետև որ հաներ պիտի քանդվեր, որոշեց իրենց մարդկանցով փոխարինել, ինչու չգնաց, որովհետև ինքը նպատակ էլ չուներ գնալու, ինքը չուներ այդ նպատակը գնալու, որովհետև առաջին հերթին ես չեմ, ինքը իհարկե խելացի է և ճկունության մակարդակում է խելացի, բայց գրագիտության առումով չի փայլում ինքը ընդհանուր, դու նախ պիտի այդ ընդհանուրը հասկանաս, դու պիտի ցանկանաս, դու պիտի սիրես այս երկիրը, դու պիտի սիրես այս երկիրը, ուզենաս, որ այս երկիրը դառնա ավելի լավը, բայց դու պիտի պատրաստ լինես նաև նրան, որ լավը սարքած համակարգը կարող է քեզ էլ հեռացնի, որովհետև առողջ պետությունը նրա համար չէ, որ անընդհատ իշխանություն պահի, առողջ պետությունը առողջ օրգանիզմ է, ինքը անընդհատ, ինքը կայուն կա, բայց ինքը անընդհատ փոխում է իշխողներին, ավելի լավին մի քիչ ավելի երկար է պահում, ավելի վատին մի քիչ ավելի կարճ, էսա առողջ պետության գրավականը։ Հիմա պատրաստ էր արդյոք Փաշինյանը, որ ինքը հանգարց իշխանություն չունենա։ Հա, որ չունենա։ Երբեք, այդ մարդը որ հայտարում էր, որ Հայաստան չի լինի, եթե ես վարչապետ չլինեմ, չէ, ասում էր, Հայաստանը կամ վարչապետի չի ունենա, կամ ես կլինեմ վարչապետ։ Հա, եթե վարչապետի չունենա Հայաստանը, Հայաստանը նշանակում է չլինի, թե ղեկավար չունի պետությունը, նշանակում պետություն չկա։ Այսինքն, այս բանը հայտարարած մարդուն, ընդ որում ինքը հայտարարեց դա մինչև իշխանություն զավթելը, ազնիվ մարդ է, էլ ուղղակի մենք փորձում էինք շատ բաներ տեսնել այնպես, ինչպես մենք էինք ուզում տեսնել, այդքան բան, թե չէ ինքը շատ ազնիվ եկել է ու շատ ազնիվ էլ մնում է, և դրա համար որևէ բան ինքը իհարկե բարեփոխել չէր պատրաստվում ու չի էլ պատրաստվում, որովհետև դա կխանգարի իշխանություն պահելուն, դժվարացնի իշխանություն պահելուն։ Ամբողջ փակուղին այն է, որ մարդիկ շարունակում են հավատալ, որ բլեֆ չի եղել 2018-ի հետ ամեն ինչը, մարդիկ, օրինակ, ընտրություններ տեղ ունեցան, տեսանք Սիսիան, Անի Համայնք, ընտրվեցին քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները, ու հերթական անգամ սա հարց ենք տալիս, ոնց է սա ամեն ինչը տեղ ունենում։ Շատ պարզ, նախ մենք չենք գտնվում ի տարբերություն այդ մարդկանց, բավականին որակյալ մշտական աշխատող պրոպագանդայի ազդեցության տակ, իսկ իրենք գտնվում են, մենք զտում ենք այն ինֆորմացիան, մենք արդեն ունենք այդ հմտությունը, զտելու ինֆորմացիան, մեջը գտնելու իրականը, այդ մարդիկ չունեն, այդ մարդկանց հմեկով ինչ հրամցնում են, այդ մարդիկ հետ լսում են, կամ մի քանի այլ նմանատիպ բաներով, որ հիմա լցված է եթերը, ինչ ակնկալենք մենք այդ մարդկանցից, նախ տեղեկատվություն չունեն, երկրորդը
չեն ուզում ընդունեն ինչ-որ բան։ Երրորդը, ցավոք սրտի պիտի արձանագրենք, որ ընդդիմության առաջարկած գաղափարները ազգային այդ պիտություն եւ այլն անվտանգություն, այդ մարդիկ դիրաց չի հետաքրքրում։ Նիկոլ Փաշինյանը կամ Նիկոլ Փաշինյանին իշխանության բերողները այդ ամեն ինչ 18-ին շատ լավ հաշվարկել էին։ Դրա համար ինքը ասում էր այն եւ շեշտադրումները դնում էր այն հանգամանքների վրա, որոնք մեր ժողովրդին հետարքրում են։ Բայց մենք հիմա չունենք այդ ժամանակը, որ այդ ժողովրդին փորձենք կրթել, դա անհնար բան է։ Դա տասնամյակների խնդիր է, որ պետք է ժամանակին անել, չարվեց։ Հիմա ընդամենը ունենք երկու իրավիճակ, կամ պարզապես այս կամ այն իրավիճակի բերումով քաղաքական իշխանության փոփոխություն տեղի կունենա եւ գուցե գա էլի ոչ մի բարեփոխում չուզեցող մարդ, բայց գոնե ադեկվատ։ Իսկ եթե չէ, այսպես էլ գնալու է եւ վերջ։ Մինչեւ վերջ։ Եղել են պահեր այնուամենայնիվ, որ մեր ժողովուրդը նաև 2018 թվականից հետո, երբ պատերազմում տեղ ունեցավ այն ամենը, ինչ տեղ ունեցավ, եղել է, որ այո, ինքնաբուխ լցվել են հրապարակները։ Ասել, որ այն հատվածը, որը գնում ընտրում է քաղաքացիական պայմանագրի մեծամասնությունը, ճիշտ չի լինի։ Մեծամասնությունը այն մարդիկ են, ովքեր չեն գնում ընտրության, կամ բոյկոտում են, կամ այլընտրանքը չեն գտնում, ինչպես արտնացնել այն մյուս հատվածին։ Ինքն է ամեն դեպքում մեծամասնությունը։ Դա իրոք քաղաքական խնդիր է, ես եւ post-factum կարող գնահատենք հետեւյալը, որ ընդդիմությունը տակտիկական ու ստրատեգիական լուրջ սխալներ է թույլ տվել, դրա համար էլ չեն հաջողել։ Եթե չեք հաջողել, ուրեմն մի բան սխալ եք արել։ Ուրեմն մտածեք փոխվել, կամ մտածեք, եթե ձեր մոտ չի ստացվում, գուցե թողեք գնաք, ինչ որ մի բան հայտնվի։ Ես չգիտեմ, այդ չեմ կարող այդ խորհուրդը տամ, բայց ես մի բան այնուամենայնիվ գիտեմ, էլի։ Եթե մեր հասարակությունը լիներ առողջ հասարակություն, ինքը պատրաստ լիներ իր անվտանգության, իր պետության, իր ազգային արժեքների համար պայքարել, ցանկացած պարագայում, պատերազմից հետո այս երկրում ոչ իշխանություն կմնար, ոչ ինդիմություն։ Այդ կլներ հասարակություն։ Եվ մենք էլ կասենք, մենք հպարտենք, որ ապրում ենք այս մարդկանց մեջ։ Սրբեին սաղին, տանային թափեին աղբամանը, եթե հասկանում էին ինչ կատարվեց իրենց հետ, բայց ժամանակը ցույց տվեց, որ դից այդքան էլ չեն հասկանում։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը Գալայի եթերում կարևորի մասին էր, տաղավարում այսօր մեր հյուրը փաստաբան Երվանդ Վարուսյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք։